Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը դեկտեմբերի 13-ին այցելել է Ստեփան Ցմինդա լարջ ճանապարհահատված, տեղում ծանոթանալու իրավիճակին։ Արդեն մոտ երկու շաբաթ է ձյան առատ տեղումների և բքի պատճառով ճանապարհահատվածը որոշակի սահմանափակումներով բաց է միայն մարդատար և մինչև 30 նստատեղ ունեցող ավտոմեքենաների համար։ Բեռնատարները 10 նորից ավելի է սահմանակետում սպասում են եղանակային պայմանների բարելավմանը։ Նախարարը զրուցել է վարորդների հետ, հետաքրքրվել, թե ինչ աջակցության կարիք ունեն։ Հայաստանի ղեկավարության հետ էլ քննարկենք ինչ միջոցներ կարող են ձեռնարկել, որ արագացնենք այս ամեն ինչը, որովհետև այս վիճակը վայելանելի վիճակ է ձեր համար, ոչ ունենք արդեն բարելիքները լրի բարը բրծել ենք, շատ չորսորականացած են, դրությունը շատ լուրջ է, բացի այդ մարդիկ արդեն հիվանդացել են տարել չեն կարող, հասկանում ենք, մենք էլ ամեն ինչ անում ենք, բայց եղանակի դեմ ոնց դուք ասում են եղանակը ավելի է վատանալու, բայց աշխատում են, հաստատ վստահ եղեք, որ մենք էլ հետևում ենք, կբացեն շուտով։ Վրաստանի էկոնոմիկայի և գայուն զարգացման նախարարի տեղակալ Դավիթ Խուցիշվիլին ծահմանային անցակետի վրացական կողմում նախարար Վահան Մարտիրոսյանին ներկայացնելով իրավիճակը, նշել է, որ Վրաստանի համապատասխան կառույցներն աշխատում են արտակարգ ռեժիմով, իրականացնում են ճանապարհների մաքրման աշխատանքներ, սակայն եղանակային պայմաններն անհնարին են դարձնում տրանսպորտային միջոցների անվտանգ երթևեկը։ Վերջին օրերին ծահմանային անցակետի վրացական հատվածում բեռնատարների շարժը նախարարին ներկայացրել է նաև Վրաստանի մաքսային դեպարտամենտի ղեկավարը, ընդգծելով, որ եթե եղանակը բարենպաստ լինի, օրական մեծ թվով մեքենաներ կարող են հատել սահմանը։ Ընդհանուր առմամբ կուտակված մեքենաների թիվը շատ մեծ են, հանդիպեցինք քաղաքների հետ իրենց պրոբլեմները, մոտ երկու շաբաթ է կանգնած են, մոտավորապես օրեկան 50 մեքենա հնարավորություն ունենում են անցնել կապված եղանակային պայմաններից։ Թե վրացական, թե ռուսական կողմի մաքսային ծառայության ղեկավարները նախարարին վստահեցրել են, որ եղանակի թեկուս կարճաժամկետ բարելավման դեպքում հնարավորին արագ կկազմակերպեն կուտակված ծանրաքաշ մեքենաների մաքսային ձևակերպումները, որպեսզի առավելագույն քանակի մեքենաներ շարունակեն ճանապարհը։ Չնայած վրացական կողմը ամեն ինչ անում է ճանապարհների մաքրելով, ապահովելով անցանելիությունը, բայց ցավոք սրտի բնության դեմ դուրս գալը շատ դժվար է, եւ հիմա բանակցություններ ենք վարում, որ տեսնենք հնարավորինս միջոցներ ձեռնարկենք մոտակա ժամանակներս գոնե քիչ-քիչ չափով բաց թողենք բեռնատար մեքենաները։ Երկու օր առաջ ձյունը կարճ ժամանակով դադարել էր, Լարսի ճանապարհը բացվել էր, 50 բեռնատար մեքենա հատելով սահմանը հնարավորություն էր ստացել շարունակելու ճանապարհը, սակայն տեղումներն ու բուքը վերսկսվել են, ճանապարհի մնացած հատվածը դարձել է անանցանելի ու մեքենաները մնացել են ճանապարհին։ Նույն օրը երեկոյան արդեն Թբիլիսիում Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը հանդիպել է Վրաստանի էկոնոմիկայի և գայուն զարգացման նախարար Գյորգի Գախարյանին և Վրաստանի ենթակառուցվածքների և տարածքային զարգացման նախարար Զուրաբ Ալիվիձեին։ Դեկտեմբերի 14-ին նախարար Վահան Մարտիրոսյանին ընդունել է Վրաստանի վարչապետ Գյորգի Կվիրիկաշվիլին։ Հանդիպումների ընթացքում քննարկվել են խնդրի լուծման հնարավոր տարբերակներ։ Վրաց պաշտոնյանները Վահան Մարտիրոսյանին վստահեցրել են, որ վարորդներին կտրամադրվի ցանկացած օժանդակություն և օգնություն, իսկ առաջին հնարավորության դեպքում կկազմակերպվի նաև մեքենաների անվտանգ երթևեկությունը։ Սաստիկ բքի և առատ տեղումների պատճառով այս պահի դրությամբ Ստեփան Ցմինդա լարջ ճանապարհահատվածը երկկողմանի փակվել է բոլոր տրանսպորտային միջոցների համար։ Հայաստանի Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության լրատվական ծառայություն։